Գերաշնորհ Սրբազան սրպազ, Սրբազան Հայր, հարգելի ներկաներ։ Շնորհակալ եմ այս հնարավորության համար ներկայացնելու իմ նկատառումները Արցախի հանրապետության վերաբերյալ որպես դե ֆակտո պետություն։ Այսօր եւ մեր հանրային դիսկուրսում բազմիցս խոսվում է այն մասին, որ մենք պետք է ընդգծենք Արցախի ինքնորոշման իրավունքը, Արցախը ունի ինքնորոշման իրավունք եւ գայացել է որպես պետություն։ Տեսեք, երբ որ մենք խոսում ենք Արցախի ինքնորոշման իրավունքի մասին եւ մենք դրա մասին անպայման պետք է խոսենք եւ դա Արցախի կողմից անկախության ձեռբերման իրավական կարևոր հիմքն է, մենք այնուամենայնիվ պետք է երբեք չմոռանանք, որ անկախ անկախության ձեռբերման հիմքերից Արցախը արդեն իսկ գոյություն ունի որպես պետություն։ Պատկերավոր ասած, եթե նույնիսկ չլիներ ինքնորոշման իրավունքը, ոչ միջազգային իրավունքում, ոչ քաղաքային միության իրավունքում, նիև նույնն է, պետությունը, երբ որ առաջանում է, դա պատմական փաստ է, այսինքն որ պետության առաջացումը փաստի թե ինչ հիմքով է պետությունը առաջացել հենվելով կոնկրետ ինչ որ իրավունքի վրա թե հեղափոխության միջոցով թե քաղաքացիական պատերազմի միջոցով եւ այլն դա երկրորդական է միջազգային իրավունքը ընդունում է այն իրողությունը որ կա պետություն միայն ելնելով այն բանից թե արդյոք պետության հատկանիշները Արկայն թե ոչ։ Իհարկե, կան որոշակի բացառություններ այդ կանոնից, եւ ես դրանք կանրադառնամ իմ զեկույցում։ Այդ առումով ես առաջարկում եմ, որպեսի մեր բանաձևը լինի հետեւյալը. ոչ թե Արցախի ինքնորոշումն է անսակարքելի, այլ Արցախի անկախությունն է անսակարքելի։ Արցախը արդեն առնվազն 30 տարից ավելի ժամանակա հատվածում անկախ պետությունը անկախ իր ճանաչումից, անկախ իր միջազգային իրավական ճանաչումից, Արցախը անկախ պետություն է, որովհետև բավարարում է միջազգային իրավունքում պետականությանը ներկայացող բոլոր չափանիշների։ Միջազգային ճանաչումը ես դրան կանարադառնամ, դա առաջին հերթին քաղաքական հայեցողության խնդիր է պետությունների կողմից, բայց անկախ այդ ճանաչումից տվյալ պետությունը, որը կարողացել է բավարարել պետականության ճափանիշներին, գոյություն ունի եւ ինքը գտնվում է միջազգային իրավունքի պաշտպանության ներքո։ Ոչ ամբողջ ծավալով, ինչպես ճանաչված պետությունները, ասենք Մակիանթո ամպետությունները, բայց միևնույն է գտնվում է միջազգային իրավունքի պաշտպանության ներքո, եւ ես դրան նույնպես կանրադառնամ։ Ես ասացի, որ ինքնորոշման իրավունքը իսկապես կարևորագույն իրավունք է միջազգային իրավունքում եւ Արցախը օգտվել է այդ իրավունքից դերևս 1988-91 թվականների ժամանակահատվածում երբ որ Արցախը հանդիսանում էր ադրբեջանական ԽՍՀ-ի մաս եւ սահմանադրական ճանապարով խորհրդային միության սահմանադրական պետական իրավունքին խստիվ համապատասխան դերևս ինչév խսհմի փլուզումը հասավ այն բանին, որ ինքը այլևս ադրբեջանական խսհհի մաս չէր։ Այսինքն 1991 թվականից հետո առնվազն արցախի հանրապետությունը անկախ պետություն է և դա իրականացվել է եւ խորհրդային միության օրենսդրության համապատասխան եւ միջազգային իրավունքին համապատասխան միջազգային իրավունքին համապատասխան այն པարսպաճառով որ միջազգային իրավունքում կա ժողովրդների ինքնորոշման սկզբունքը եւ այդ սկզբունքի համապատասխան Արցախը 1991 թվականին դարձել է անկախ պետություն։ Պարոն Գևորգյանը շատ համառամասան անարդարացավ տարածքային ամբողջականություն եւ ինքնորոշման իրավունք, տարածքային ամբողջականություն եւ պետություն ուրեմն հարաբերակցությունը ակնհայտ է, որ երբ որ միջազգային իրավունքում շատ ընթովաց է այն մտեցումը, որ Սուվերեն պետությունները բնականաբար չեն ցանկանում, որpիսի իրենց տարածքից անջատվեն ինչ-որ masser եւ դառնան անկախ պետություններ։ Միջազգային իրավunքում այդ տարածքային ամբողջականության սկզբունքը բավականին բարձր տեղ է գրavում, այդուհանդերձ մենք պետք է շատ ողջի տակցենք, որ 1991 թվականին, երբ որ Արցախը անկախացել էր, Տերևս գույություն չուներ անկախ ադրբեջանական հանրապետություն, որից անջատվել էր Արցախի հանրապետությունը։ Արցախը անջատվել է ադրբեջանական ԽՍՀ-ից, սովետական օրենսդրության համապատասխան, եւ 1991 թվականի դեկտեմբերի 10-ի հռչակվեյով, երբ որ արդեն ակնհայտ էր, որ խորթային միությունը փլուզվում է, դեկտեմբերի 8 1991 թվականի արդեն սลาվոնական երեք հանրապետությունները հայտարարել էին խորթային միության ավարտի մասին Արցախի ժողովուրդը բացարձակ ինքնավարտությամբ արտահայտեց Լեռնային Ղարաբաղի հանրապետության ստեղծման օկտին դա վավերացվեց 1992 թվականի հունվարի 6-ին Արցախի խորհրդարանի որոշմամբ Եվ առնվազն այդ պահից սկսած Արցախի հանրապետությունը անկախ պետություն է։ Ես ասացի, որ միջազգային իրավունքը ճանաչում է ֆաստը պետության ստեղծման հետ կապված, որոնք են չափանիշները, որոնց պետք է համապատասխանի այն կազմավորումը, որը հավակնում է լինել պետություն։ Այդ չափանիշները դասական են, officially են միջազգային իրավունքում, իդեպ միջազգային իրավունքում քիչ անվիճելի դրույթներ կան, բայց այս դրույթը, որի մասին ես հիմա խոսեմ, անվիճելի է, խոսքը գնում է 1933 թվականի Մոնտեվիդեոյի պայմանագրում արձանագրված պետականության ճափանիշների մասին, չնայած այդ պայմանագիրը ամերիկյան պետությունների միջև կնկված պայմանագիր է, բայց անվիճելի է, որ դրա դրույթները միջազգային սովորութային իրավունքի բաղկացիչ մաս են, եւ ըստ Մոնտեվիդեոյի կոնվենցիայի առաջին հոդվացի, պետությունը որպես միջազգային իրավունքի սուբյեկտ պետք է ունենա հետեւյալ հատկանշները. մշտական բնակչություն, առաջինը, սահմանված տարածք առավարություն եւ որպես լրացուցիչ, բայց ոչ անրաժեշտ հատկանիշ այդ կոնվենցիան սահմանում է նաեւ այլ պետությունների հետ մտնելու հարաբերությունների մեջ մտնելու կարողությունը։ Պետության ստեղծումը միջազգային իրավunքի տեսանկյունից, ինչպես ասացի, իրավական փաստ է, այլ ոչ թե իրավական ակտ։ Նույնիսկ այն դեպքում, երբ այդ ֆաստը հիմնված է իրավական ակտի վրա, օրինակ եթե պետությունը ստեղծել է ինչ-որ միջազգային իրավական պայմանագրի հիման վրա։ Պետության ստեղծման առջնային ֆաստը իհայտ է գալիս այն պահից, երբ որենշյալ երեք հիմնական հատկանիշները՝ բնակչություն, տարածք եւ էֆեկտիվ իշխանություն, բնակչության եւ տարածքի նկատմամբ արտեն արկայեն եւ եթե դա արկայ է ապա միջազգային իրավունքը ելնում է նրանից որ կա պետություն գույություն ունի պետություն Ա, ես ասացի որ միջազգային իրավունքում դա անվիճելի է եվ, եւ օ, 1991 թվականին երբ որ համաշխարային նշանակական process-ներ էին տեղի ունենում փլուզվում էին Ֆորթային միությունը Հարավսլավիան, Չեխոսլովակիան ยุโรպական համայնքը ստեղծեց մի արբիտրաժային հանձնաժողով Հարավսլավիայի հարցերով, որը կոչվում է այսպես կոչված Բադինտերի հանձնաժողով, Բադինտերը Ֆրանսիայի Սահմանադրական խորհրդի նախագահներ այդ հանձնաժողովը ըստեույթյան առակելություն ուներ Խորհրդատվական կարծիքներ դրամադրելու եվրոպական համայնքին այսօրվա Եվրոպական միությունը այն ժամանակ դեռ 12 պետություններ էին որոնք պետք է որոշումներ կայացնեին հարավսլավիայի կոնֆլիկտի հետ կապված։ Եվ այդ արբիտրաժային հանձնաժողովը իր առաջին խորհրդատվական կարծիքում ողակյորեն ամրագրել է որ պետության գողությունը կամ անհետացումը փաստի հարց է որը պետք է գնահատվի միջազգային հանրային իրավunքի սկզբունքների հիման վրա։ Եվ անջատումը, խանի որ միջազգային անջատումը քաղաքական փաստ է եւ միջազգային իրավunքը բավարարում է միայն այն ընդունելու հետեւանքները, միջազգային իրավunքը ընդհանմենը ելնում է նրանից, թե որքանով է տվյալ իշխանությունը էֆեկտիվ արդյունավետ ձևով իրականացնում անկախ abar իր իշխանությունը տվյալ տարածքի եւ բնակչության նկատմամբ։ Ես ասացի, որ այս կանոնը ունի որոշակի բացառություն եւ բացառությունը բավականին parz-ը։ Դրա մասին նաեւ պարոն Գևորգյանը խոսեց այն առումով, որ եթե տվյալ պետության ստեղծումը իրականացվել է միջազգային իրավունքի հիմնարար սկզբունքների առաջին հերթին արտադիր սկզբունքների այսպես կոչված jus cogens-ի խախտում, իսկ դրանց մեջ ամենաառաջնային տեղը գ라վում է ուժի կիրառումը, ապա այդ պարագայում պետությունները նույնիսկ պարտավորություն ունեն չճանաչելու տվյալ փաստը, որ կա նման պետություն եւ նույն մաքի անվտանգության խորհուրդը համապատասխան ռեզոլյուցիա ընդունել է հյուսեյն կիպրոսի թուրքական հանրապետության վերաբերյալ, քանի որ այդ գազམ་ավորման երճակումը որպես պետություն Թուրքիայի հանրապետության կողմից ագրեսիայի արդյունք է։ Այսինքն կա միայն այդ բացառությունը միջազգային իրավունքում, երբ որ պետությունները ապարտավորված են չընդունելու ավիալ, պաստացի գույություն ունեցող անկախ դաշմավորման գույությունը։ Պարոն Գևորգյան, նորից հղում կատարեմ ինեն, իր զեկույցում նույնպես մատնանշեց, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի այդ 1993 թվականի 4-ը բանաձևերից որևէ մեկում նշուլ անգամ չկա այն մասին, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը ապօրինի կառույց է, որ ագրեսիայի հետևանքով է այդ կազմավորումը ստեղծվել, որ կա չճանաչման պարտականություն, այդ ամենը գույություն ունի, եւ ակնհայտորեն ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի այս ռեզոլյուցիաները ելնում են նրանից, որ կա դե-ֆակտո իշխանություն Լեռնային Ղարաբաղում, որը էֆեկտիվորեն իրականացնում է իր իշխանությունը, տարածքի նկատմամբ ռազմական գործողությունների մեջ է, ադրբեջանական հանրապետության հետ եւ ականհայտորեն այդ ռեզոլյուցիաների մեջ ուղղակիորեն ամրագրված է, որ տեղական տեղական ուժերն են գravel այս կամային տարածքը եւ փոչարվում հայաստանի հանրապետությունը Հայաստանի Հանրապետությունը, որբիսի օպտագորցի իր հնարավորությունները այդ ლოկալ ուժերի նկատմամբ դուրս բերելու այդ ուժերը ադրբեջանական հանրապետության տարածքից։ Նույնիսկ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևերից մեկում կա մի արտահայտություն, որը ասում է օկուպացիոն ուժերի դուրսբերումը։ Եթե ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը խոսում է այն մասին, որ ադրբեջանական տարածքը իր ցերմինալոգիայով գրավել են Ղարաբաղի ուժերը, օկուպացիոն ուժ կարող է լինել միայն պետությունը Իրանում։ Չի կարող լինել ինչ որ մի պարտիզանական խմբավորում, գրավի ինչ որ մի պետության տարածք եւ ասեմ որ նա օկուպացիոն ուժ է։ Միջազգային իրավունքում օկուպացիոն ուժը կարող է լինել միայն պետությունը։ Իհարկե կարող ենք սա ասել, որ միգուցե սայթակում եմ, մի դժվար է ասել, որ սա միտումնավոր կերպով է արված, բայց միևնույնն է։ Սա կարևորագույն փաստ է, որ 1993 թվականին Պատերազմական Գործողությունների Ամենաթե շրջանում որևէ խոսք միջազգային որևէ կազմակերպության կողմից չի եղել այն մասին, որ ռազմական գործողությունները ոչ թե Լեռնային Ղարաբաղի եւ Ադրբեջանի միջև են այլ Հայաստանի եւ Ադրբեջանի հանրապետության։ Իդեպ եվրոպայի եվրոպական համայնքը նույնպես այդ ժամանակ որոշ հայտարարություններ է ընդունել ապա տերազմական այդ գործողությունների ընթացքում, որոնք էլի վկայում են Արցախի սուբյեկտայինության մասին։ Մասնավորապես եվրոպական համայնքը Ա, 1993 թվականի հունիսին Ա,

Սեպտեմբերին Եվրոպական համայնքի ընդունած մեկ այլ հայտարարության մեջ նույնպես ուղղկերոën խոսքը գնում է տեղական հայկական ուժերի մասին եւ ասվում է նաեւ որ այդ, այդ տեղական զինված ուժերի Լեռնային Ղարաբաղի պատասխանատուների եւ ադրբեջանական կառավարության միջև կնքվել է համապատասխան հրադադարի պայմանագիր ակնհայտ է որ Լեռնային Ղարաբաղի սուբյեկտային սուբյեկտային ունիծ ծունիծը ելնում նաև Մինսկի խմբի գործունեությունը եւ եթե մենք նայում ենք ա, այդ ամբողջ ժամանակահատվածում առաջարկված պլանները ապա ակնհայտորեն երևում է որ վերջնական փուլում միշտ առաջարկ է եղել որը պիսի պայմանագրի ստորագրման մշակման եւ կնքման համար լինեն ոչ միայն Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանական Հանրապետությունը, այլ նաեւ Լեռնային Ղարաբաղը։ Եվ այս ամենը վկայում է այն մասին, որ Լեռնային Ղարաբաղը առնվազն դեֆակտո ճանաչվել է եւ Ադրբեջանական Հանրապետության կողմից եւ միջազգային համայնության կողմից։ Հայաստանի Հանրապետության կողմից իհարկե Լեռնային Ղարաբաղը չի ճանաչվել որպես դե յուրը բայց ակնհայտ է որ Հայաստանը իր բոլոր հիմնադիր փաստաթղթերով սկսած 1990 թվականի անկախության հռչակագրով որը հենվում էր 1989 թվականի դեկտեմբերի Հայաստանի Հանրապետության Գերագույն խորհրդի եւ Արցախի խորհրդարանի համատեղ որոշման վրա վերամիավորման հետ կապված Հայաստանը Արցախը դիտարկել է որպես ինքնուրույն սուբյեկտ, Ղարնավազը որպես ինքնուրույն սուբյեկտ, որը չի գտնվում եւ չի կարող գտնվել Ադրբեջանի կազմում։ Դա 1990 թվականի հրճակադրից հետո վկայում է նաեւ 1992 թվականին Հայաստանի Հանրապետության Գերագույն խորհրդի կողմից 92 թվականի հուլիսի 8-ին ընդունված հայտարարությունը, որը արգելում էր Հայաստանի ովևէ համազայնությունը, ովևէ փաստաթղթի, որտեղ Լեռնային Ղարաբաղը կդիտարկվեր որպես ադրբեջանական հանրապետության մաս։ Իդեպ նույն Ադրբեջանը 1993 թվականին ռազմական գործողությունների այդ Թեշփուլում նույնիսկ օգտագործել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն անունը։ 1993 թվականի սեպտեմբերի 3-ին Հայր Ալիևը ստորագրում է լիազորություն այն ժամանակվա ռեժիմի մեջլիսի մեջլի նախագահի տեղակալին, որպիսի կազմակերպի բա, բարձր մակարդակի հանդիպում Ադրբեջանի եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության միջև։ Երբ որ մենք նայում ենք 1993 թվականի կնքված ლოկալ հրադադարները եւ այդ թղթակցությունը Ադրբեջանի եւ Արցախի միջև խոսքը գնում է այն մասին, որ Ադրբեջանը դիմում է Լեռնային Ղարաբաղի ուրեմն զինված ուժերի հրամանատարին вороժ դեպքերում նաև Լեռնային Ղարաբաղի պաշտպանության նախարարին 1993 թվականի օգոստոսին Ադրբեջանի Հանրապետության պաշտպանության նախարարը եւ Արցախի պաշտպանության նախարարը Սերսարքսյանը ստորագրում են ոկալ հրադաթարի պայմանագիր։ Կա այդ փաստաթուղթը, որը ստորագրված է եւ նույնիսկ enkված է ադրբեջանական կողմից zag koghmum Abiyev-i storagrutyunne achkoghmum Ser Sarkisyan-i storagrutyunne. Aisink'n Lernayin Karabakh-i subyektaynut'na ayn zhamanak entunvel e anvich'elior en Azerbaydzhannakan hanrapetutsyan koghmits. Hima Ilham Aliyev-a verchin ir yeluytum yev dranits' arach arten khosume ayn masin vor nuynis ch'ka Nagorno-Karabakh Ալքանդ ամենը Ղարաբաղ եւ կան parzapes Ղարաբաղում ապրող հայեր, որոնց իրավունքներն ու անվտանգությունը պետք է ապահովվեն իբր Ադրբեջանի կողմից, որը իբր ունի իշխանություն այդ տարածքի նկատմամբ։ Իդեպ, ըը՝ տավյալ տարածքի նկատմամբ էֆեկտիվ իշխանության իրականացումը պետականության կարևորագույն հատկանիշներից մեկն է եւ ակնհայտ է, որ Առնվազն 1991 թվականից ադրբեջանական հանրապետությունը որևէ ձևով, որևէ իշխանական ֆունկցիонер Արցախի հանրապետության տարածքի նկատմամբ երբևէ չի իրականացրել։ Այսինքն օթի մեջ եղած պնդումներ են, որ Արցախը ադրբեջանի մաս է։ Հիմնավորումների հետ կապված պարոն Գևորգյանը խոսեց այդ մասին, ես երկու բան ավելացնեմ, որ Ա ադրբեջանական հանրապետություն չունի որևէ իրավական տիտղոս Արցախի հանրապետության նկատմամբ։ Ուրեմն Ադրբեջանի նարատիվը բավականին ճիշտ է, իրենք էլ մինչև վերջ չեն կարողանում առ այսօր հստակ ասել թե իրենք ովքեր ու են։ Իրենք 18-20 թվականի հանրապետության իրավահաջորդն են, այնպես ինչպես իրենք գրել են իրենց անկախության ուրեմն հռչակագրում։ 1991 թվականի օգոստոսի 30-ին եւ դրա հիմնան վրա 1991 թվականի հոկտեմբերի 18-ի ճանմանադրական ակտում թե իրենք այնուամենայնիվ իրենց դիտարկում են խորթային միության իրավահաջորդ պետություն։ Երկուսնալ կարեւոր են այն իմաստով, որ առաջինի Պարագայում, եթե Ադրբեջանը հայտարարում է եւ մնում է այն տեսակետին, որ ինքը 18-20 թվականի իրավահաջորդն է, ապա այդ պարագայում այն փաստաթուղթը, որը որ 1919 թվականի օգոստոս ամսին ստորագրվել է, որի վերաբերյալ խոսեց 파론 Գևորգյանը, ակնհայտորեն ցույց է տալիս, որ դու չես կարող ժամանակավորապես ուրեմն ընդունես մի տարածքի նկատմամբ փո իշխանությունը, եթե դա փո մշտական ինքնիշխանության ներքո չի գտնվում, բայց կա նաև մեկ այլ Շատ կարևոր փաստ, որ այդ համաձայնագրի ստորագրումից հետո դրանից մի քանի ամիս անց 1919 թվականի նոեմբերի 23-ին արտեն Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանական Հանրապետության վարչապետները Թիֆլիսում ստորագրել են համաձայնագիր, որտեղ համաձայնության են եկել որ բոլոր վիճելի հարցերը, այդ թվում սահմանային հարցերը, իսկ Ա, Արցախի հարցը եւ Զանգեզուրի հարցը այդ ժամանակ դիտարկում էր որպես վիճելի Ադրբեջանի եւ Հայաստանի միջև պետք է լուծվեն խաղաղ ճանապարով եւ խաղաղության վերահաջողի միջոցով։ Այսինքն սա մեկ անգամ եւս վկայում է եւ դրանից հետո որեւէ այլ փաստաթուղթ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ներառյալ մինչև 1920 թվականի ապրիլի վերջ, երբ որ Ադրբեջանը սովետականացվեց, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև չի կնքվել։ Հիմա առաջին վերսիան չկա Ադրբեջանի համար, որը որ իրեն տիտղոս է տալիս Արցախի նկատմամբ։ Երկրորդ վերսիան նույնպես չի գործում, որովհետեւ երբ որ 1991 թվականի օգոստոսի 30-ին Ադրբեջանը Ադրբեջանի Գերագույն Նո Միллиմեջլիսը ընդունեց Ա, ընդունեց իր անկախության վերականգնման վերաբերյալ ակտը, այդ ակտը ուղղաբերեն հակասում էր այն ժամանակ գործող խորհրդային եւ սահմանադրությանը եւ 1990 թվականի ապրիլի 3-ի օրենքին։ Եվ ես վստահ եմ, որ ադրբեջանցիները այն ժամանակել հասկանում էին որ եթե իրենք իրենց հర్చակեն որպես խորթային միության մի մաս եւ հայտարարեն իրենց անջատումը խորթային միությունից, իրենք կանգնելու են դիլեմայի արchev, որովհետեւ 1990 թվականի ապրիլի 3-ի օրենքը երրորդ հոդվածով հստակորեն հնարավորություններ տալիս, որ հանրակվեի իրականացման պարագայում ավտոնոմ միավորումները, կազմավորումները առանձին կերպով հաշվարկվեին ռեֆերենդումի արդյունքում եւ այդ ավտոնոմ միավորումները իրավունք ունենային ինքնական որոշումը կայացնել, որը կարող էր տարբերվել մյութենական հանրապետության կոգմից ընդունված որոշումից։ Դիցուք, եթե տվյալ մյութենական հանրապետությունը որոշում է դուրս գալ խորթային միության կազմից, այդ ավտոնոմ միավորումները օլյուս նաև այն տարածքները որտեղ որ կոմպակտ ձևով բնակվում էին տվյալ ազգին պատկանող բնակչության ներկայացիչները իրենք պետք է հնարավորություն ունենային ինքնորոշվելու եւ իրենք որոշելու թե արդյոք համաձայն են տվյալ միութենական հանրապետության կարգիքի հետ թե ոչ 1991 թվականի հոկտեմբերի 18-ին, երբ որ Ադրբեջանը ընդունեց այդ ճանմանադրական ակտը, Ա, Ադրբեջանի անկախության վերականգնման վերաբերյալ, դրանից առաջ արդեն Լեռնային Ղարաբաղը ինքնորոշվել էր եւ իրեն հర్చակել էր որպես Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն 1991 թվականի սեպտեմբերի 2-ին։ Հետևաբար, նաեւ այս տեսանկյունից, եթե Ադրբեջանական երկրորդ վարկածով առաջնորդվենք, նաև այս տեսանկյունից Արցախի նկատմամբ ադրբեջանական հանրապետությունը որևէ իրավական տիտղոս չունի եւ որևէ կերպ հնարավոր չի ապացուցել։ Ցանկացած ես կարծում եմ միջազգային ատյանում մեր իրավական դիրքորոշումները շատ բարձր են գրեթե անխոցելի ա ցույց տալու համար որ արցախի հանրապետությունը անկախ պետություն է արցախի հանրապետությունը 1991 թվականից սկսած այլևս որևէ առնչություն չունի ադրբեջանական ոչ ՀՍՀ-ի ոչ ադրբեջանական հանրապետության հետ եւ այդ իրողության հետ պետք է հաշվի նստել այլ հարց է ցավոք սրտի որ մենք Ականա տեսնենք այն իրողությունը, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները ավելի ադրբեջանական ու թուրքական դիրքորոշումներ են ցուցաբերում այս հարցի նկատմամբ, քան իրենք ադրբեջանցիները։ Ես էկ 1991 թվականի Ալմատայի հրճակագիրը ադրբեջանական նարատիվ էր, բայց այսօր նորից շրջանառության մեջ մտցրեց Հայաստանի կառավարությունը, Հայաստանի վարչապետը։ Այս ամենը արվում է այն հիմնավոր մտքachterների մեջ ասեմ, որ մենք թույլ ենք, որ մենք չենք, չենք կարող պաշտպանվել եւ մենք պետք է հրաժարվենք մի մասից, որբիսի պահպանեն ամբողջը։ Այդտեղ չի լինում։ Եթե մենք պետություն ենք, պետությունը պետք է կարողանա իրեն պաշտպանել։ Եթե պետությունը իրեն չի պաշտպանում, ոչ ոք իրեն չի պաշտպանելու։ Եվ հետևաբար Արցախի հանրապետության ճակատագիրը դա ոչ միայն Արցախահայության ճակատագիրն է, այլ մեր բոլորի, նաև Հայաստանի հանրապետության եւ մեր Սփյուռքի ճակատագիրն է։ Եվ մենք պետք է օգտագործենք մեր բոլոր հնարավորությունները՝ այդ թվում նաև եւ առաջին հերթին իրավական բոլոր փաստարկները, որպիսի կարողանան պաշտպանել Հայաստանը։ Արցախի հանրապետությունը եւ կարողանանք հասնել նրան, որ Արցախի հանրապետությունը իսկապես մնա անկախ պետություն եւ լինի անվտանգ պետություն։ Շնորհակալություն։